Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրում Առաջին լրատվականի դաղավարեն բարևցեզ, ես Սակո Արյանն եմ։ Լիբանանը կշարունակե մնալ սպասողական թրությամբ մեջ, երկրի մեջ քաղաքական անորոշությունը ավելիով կձանրացնե արդեն իսկ բավական բարդ վիճակի հասած դնդեսական խոր դակնաբը։ Այս առումով պիտի զրուցեմ լիբանանահայ հանրային գործիչ դոկտոր Գոստան Յապուջյանին հետ։ Բարի հետ միջօրե, դոկտոր Յապուջյան։ Գլսեք ցայնս արդյոք։ Այո, այո, գլշվի, բարի ռուն, բարի գեշտորե վերջ։ Դոկտոր Յապուջյան, քիչ հաջախ Լիբանանի մեջ զարմանալի բաներ կգադարվին, երկիրը խորը դակնաբի մեջ է եւ ժողովուրդը կբանչի քաղաքապետական ընդդրություններ, որոնք դիմացալ ներքին անհամացայնության ընդանուր իշխող վերնախավի միջև եղած արևդուրին արդյունքով այդ ընդրությունները խապանվեցան, ավելի շատ հետաձգվեցան։ Իրավես ինչու այս ասենք այս մեծ բանջները ընդրություններում, անավանդ որ լիբանցին ամենօրյա հացը ջարելու խնդրին առջև է։ Այսպես ուրեմն, դեմոկրատական process-ը պետք է իր ընթացքը առնի եւ այդ դի պետք է լա հերթապար, այսինքն հետաձգելու իմաստը գուկա ասելու, որ արդեն մենք դեմոկրատական process-ին դուրս եկած ենք։ Այստեղ մեր ղեկավարները, գուսակցությունները, իշխող եւ հագասող իրարու խորհրդարանի այդ խմբակցությունները, որոնք արդեն ունին իրենց տեխնաժուները բազմած քաղաքապետական աթորներու վրա եւ դարբեր դեղեր, նոթարները եւ այլն, չեն ուզել փոփոխության երկարգեր, որովհետև ընդհանուր դրամատրությունը ժողովրդի փոփոխության առջև է։ Չնայած երեսփոխանական ընտրություններուն այդ փոփոխությունը չի կատարվեցավ, բայց այս անգամ գարձեց դրամատությունները շատ ավելի բարձր են փոփոխության, ինքնապերապար խորհրդարանի որոշումը պիտի կայացնի հետաձգելու, ասելով որ հարմար չէ, գումար չի գա եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք դեմոկրատական process-ը խախտելով միջազգային հանրության աչքի ավելի դեպի դիկտատուրա կացող պետություն ունենք։ Այս է իրականը։ Հասկանալի է, իսկ շատեր Լիբանանի այսօրվա վիճակը գաբեն Սեուդական Արաբիա Իրան համացայնության նոր եզրույթին հետ, իրապես ինչ է պատկերը, կան գործընթացներ այս առումով, հուսադրիչ եղելություններ, դեղեցություններ կան, կամ պարզապես հերթական հույս կապելու խաղն է, որ առաջ կդարվի։ Ուրեմն, համացայնությունը, որ եղավ Իրան Սաուդյան Արաբիայի միջև, սա արդեն հուսադրող կայլմն էր։ Ընդհանրապես լիբանանցին կսպասի միջազգային փոփոխություն, որպեսզի իր ներքին քաղաքական իրավիճակը հանդարտեցնի։ Եվ այսպես այդ համաձայնությունը եղավ Չինաստանի հովանին դակ, եւ այդ համաձայնության մեջ Լիբանանի մասին ինչ գրված է, ինչ պիտի գդարվի, հստակ չէ դերևս մեզ։ Անոր համար մեր հույսերը կացին այնտեղ, որ պետք է լար որոշակի համաձայնությունը նախագահի ընդրության եւ այլն, բայց կարծես թե Սաուդյան եւ համաձայնելով Իրանի հետ, սա համաձայնությունն է, բարեկամություն դեռ չկա, որբեսի իրենց բարդեզը, իրենց բարդեզը, որ Լիբանանն է երկուքն ալ եղած են այստեղի դերերը, մեկ մյուսին զիջի։ Հիմա դեպի ուր պիտի երթա, մենք հույսով ենք, որ բամը պիտի փոխվի, բայց իմ գարձիկովս ոչ մեկ բան պիտի չի փոխվի, որովհետեւ սա իրենց ներքին հարաբերությունները գազմագերբելու, Յեմենի հարցը լուծելու, Սաուդյան պատերազմեն դուրս հանելու առաջին փորձերն են։ Անգե հետ կրնալալ 1-2 տարի հետ Լիբանանի գարկը գուկա։ Լավ պատասխաներ։ Իսկ նաև գարտացինք ասոր զուգահեր 5 գլխավոր պետություններ, ու անոնք որ Լիբանանին այսպես նեցուկ համարվող դերություններ են, անոնց ժողովը պիտի գումարվեր դարձյալ նախագահի օրագարկով Ռիադի մեջ
Այդ ժողովը ըստ երևույթին ճուրը ինգավ։ Ինչ են պատճառները ըստ ձեզ։ Որում մեջ կա Միացյալ Նահանգներ, Ֆրանսա եւ Արաբական Միացյալ Էմիրություններ եւ անշուշտ Սեուդական Արաբիա։ Սկսելու համար, երբ որ 5 պետությունները ընդհանուր ժողովը պիտի ունեն եւ Լիբանանի նախագահ որոշելու կամ ճեվում դյուրացնելու, ծածիծաղելի վիճակ կստեղծի մեր պետականության վրա։ Մենք ընդունենք ինքնապերապար, որ մեր պետությունը պետականություն չունի, դուրս են գորոշվի ամեն ինչ, ինչ որ եղած է, եւ մարդիկ համոզված են, դուրս են պետք գելա մեր լուծումները։ Այս ժողովուրդը իրավունք ունի իշխելու այնքան ադեմ, որ ինքը իր որոշումը չի գրնար կորզատրել։ Քալով այդ պետություններուն, այդ տիպ պետությունները, որոնք փորձեցին այդ քայլը առնելու, միակ պետություն մգա, որ բացակա էր այդ ժողովին, Իրանը։ Իրանը պետք է ներգրավի հարցը, կամ գլուծվի, կամ գտնվի, որ սա հարցը լուծելի չէ։ Քալով այն պետությունները, որոնք իրենց մտահոգությունները կհայտնեն, Լիբանանի նախագահի ընդրության եւ այլն եւ այլն, օրինակ մտամ չեզի, բարձրապես Մակերոնի ըրած այդ քայլը իր համաձայնագիրները գնքելու համար է, լա նավահանգիստի Օտագայանի վերջերս որ փորձեց մտնել նաեւ Ատլանտին Պետրոլի, Տոտալի եւ այսպիսի կոնտրակտներ ապահովելու համար, գուզե ինքը Հիզբուլլահին չեք շերկի դալ, իշխանությունը անցնել Հիզբուլլահի տեղնաձույին եւ այդ տեղեն ելնելով ինքը ապահով հողմ ունենալ, որպեսզի նյութաբես ապահովե իր երկրի խախուտ վիճակները։ Գտեսնեք, Ֆրանսիայի միջեր կգադարվի, թող երբ ինքը իր երկրին հարցերը լուծե։ Գալով միջներում, միակ երկիրը, որ գա այդտեղ, Սաուդական Արաբիան է, որ շատ մեծ տրագան աստերություն մեծած է Լիբանանի վրա, այն նաև իրեն գրոնական հայեցողություն են ելնելով եւ այլն եւ այլն, եւ միակ պետությունն է կգարձեմ, որ գուզե լուծումի մասնիլ, բայց պայմանով, որ մենք երթանք տնտեսական բարեկարգումներու, միջազգային բանկի IMF-ի, այսինքն որոշումները կատարելու եւ Իրանի ցերկը դուլացնելու։ Իրանի ցերկը ինչպես կդուլացնես, երբ որ Հիզբուլլահը ունի զինված բանակեն ավելի ուժեղ։ Այնպես որ շատ բարձր էր, որ այս փորձը պիտի չի հաջողի։ Բարձ է, վերադառնանք մեր խնդիրներուն համահայկական իրավիճակի մեջ, Լիբանանահայությունը կարևոր թիրք եւ դեր ունի, այսօր ինչ են ձեր առջեւ դրված մարդահրավերները որպես քաղուտ։ Ինչ են խնդիրները։ Որպես քաղուտ հիմնական քաղուտը պահպանելու հարցը կա, քաղուտը պահպանելու հարցը ընդհանրապես ընկերային հարցերու վրա հիմնված է, ընկերային հարցեր, որոնք տնտեսական ճգնաժամ են ելելով մեր քաղուտը խախտած են, այսինքն խարխրած են իր հիմքերը, արդեն առաջվա հիմքերը չեն։ Ընդհանրապես Լիբանանի ժողովուրդը այս ճգնաժամ են ետ, ինֆլացիան եւ այլն, դոլարի, լիբանանյան դրամոշկի արժե զրկումը եւ մասնավորապես հայության, որոնք ընդհանրապես միջին տաշակարգի պատկանեին, միջին տաշակարգի պատկանողները, իրենց պրոբլեմը եղավ այն, որ մի անգամ են գտնվեցան իրենք աղքատ տաշակարգի միջին ջայրը, այսինքն միջին աստիճանին, ալ չաճը։ Հիմա ասոնց արջև կան հիմնական ընկերային հարցերը, մեկը որ հանգարտ չի հիվանդանա, մեկը հանգարտ հիվանդանոցի գարիք չունենա, դպրոցները թեր բավարար են, բժշկություն գարելի է ասել, որ հայկական հաստատությունները գաբավեն, բայց թեորայիկի հարցը շատ լուրջ է, ասոնք ընկերային հարցեր են, անկորձության հարցը, անկորձություն կա, կամ եթե նույնիսկ աշխատավարձը բավարար չէ փոխադրամիջոցի դալու աշխատանքի տեղը հասնելու համար, սա ընդհանրապես մեր 90-95% հայերն են, որոնք 95% լիբանանցիներու նման վնասվեցան, իսկ այդ միշտ 5% Լիբանանին օգտվեցավ այս արիտներեն, դրամը շատ ցուց եւ այլն եւ այլն, բանկերեն իրենց ծրամները փոխան, սա ասոնց մեջ կմտնեն ռեգավարները, կրոնական, քաղաքական, ինչ կուզեք արեցեք, ասոնք իրենք շատ հանգիստ կսկան իրենց եւ կշարունակեն ժողովրդի արյունը ձգել։ Իսկ այս բոլորի լույսին տակ նոր սերունդը ինչ կմտածեք։ Գիտեք, դարբեր արիտներով, դարբեր ժամանակներով Լիբանանեն
միշտ արդահոսք եղած է, կախնիկ չէ 70-ականներու, սկիզբը Լիբանանը հայությունը կհաշվեր 200 և ավելի 1000 հայություն։ Այսօր 70-80 հազարի մասին կխոսվի, որը նաև շատ հիմունքներ չունիմ հավատալու կամ գարձելու, որ այդքան հայություն կա այդտեղ, անշուշտ վերջին Սուրյո պատերազմի հետևանքով թիվը քիչ մգրնալալ նոր ուրջ ավելցավ կամ նոր արյուն հոսեցավ դեպի Լիբանան։ Ընդհանրապես ինձ հետաքրե մեկ բան, երիտասարդ ծերունդը Լիբանանահայության, որ ուժն է, սաղմն է, ինչ կմտածե, դուք ինչ կլսեք ծեր անմիջական շրջապատի մեջ։ Ուրեմն այսպես, երկու պատասխան կա, ընդհանրապես, երբ որ այս հարցը գուտա Լիբանանահայիմ և մանավանդ, երբ որ Պաշտոնի վրա է քաղաքական գործիչ, ցեզի գրնա բորոդախոսություն մնել, որ մենք պիտի մնանք, մենք պիտի պայքարենք, մենք գիտի մնանք, մենք այսպես, այնպես, այնպես, որովհետև գիտեք, ճևը այդ է երևի, որպեսի հույսը չի գդրել, բայց իրականության մեջ, երբ որ գնայինք համալսարաններին շրջանավարտներ անկորդության մեջ, և երբ որ երիտասարդներու կհարցնես, օրինակ մեկը ինժեներական դիպլոմ առած է միջին տասակարգի, միջին համալսարանում և աշխատի որպես ճաշարանի մեջ մատուցող, և ամեն շանքը գնե դուրս գալու Կատար, Դուբայ, այստեղ, այնտեղ, որպես իր ընտանիքը բահե, որովհետև իր հայրը, մայրը արդեն ձերացած են, դեղ չունին երթալու, արդեն այդ բորոդախոսությունը քիչ մը ցինիկ, ցինիկալ գլ, այսինքն չի կարելի այնպես արդահայտվել մարդոց, որոնց արդեն արյուն գուլան ամեն օր, և երիտասարդները հասցուցած են դեղմը, որոնք արդյունք չեն գրնարդալ այս երկրի մեջ, ափսոս կսեն այդ տարիներուն համար, որ այստեղ անցուցած են, ափսոս կսեն իրենց սերունդին, որ պատրաստած են։ Նայեցեք, ընդհանրապես երիտասարդներուն գրնալալ 50%-ը պապակի երթալ, կմնա 10%-ը, որ գարչած կմնա, այդ 10%-ը նույնպես ապահով է, թե չէ, կասկածելի է, բայց գարչած կմնա հիմունքներու, սկայուն գլա, ռոմանտիկ գլա, ապակային պիտի փոշմանի, ինչպես շատեր այսօր փոշմանած են, որ ինչու մենք պատերազմի ժամանակ Լիբանանի դժնտակ այդ պատերազմի օրերուն, ցանցանք Ֆրանսիա, ցանցանք Ամերիկա, դեսեք այնտեղ ապրողները շատ ավելի անկիսն են, չնայած այնտեղ ալյանքը շատ ավելի դժվար է, ցուլումը շատ ավելի բարձր է, հայութենեն հերացումը շատ ավելի է, ադոր համար մենք նախընտրեցինք մնալ մեր այս գերեթիկ Լիբանան մեջ, շենցնել, ավելցնել, շինություններն էլ լա, ամեն դեշագի, պատկերացրեք, մեր Լիբանանի այս այնպիսի բաներ տված ենք, մենք օրինակ վերջերս մահացավ բարոն Ժերար Ավետիսյանը, Ժերար Ավետիսյանը ինչ էր չէ տված այս Լիբանանին, ասպիսի մարդիկ ունեցած ենք մենք, որոնք Լիբանանի մեջ դրոշ տված են, այնպես որ Լիբանանը շատ թյուրին չէ ասել մենք պիտի երթանք, բայց երիտասարդը արդեն գսեալի, դժբախտություն է, բայց իրականություն է։ Առաջիկային ապրիլ 24-ը, արդյոք ձեր դեղեկություններով համայնքը ինչպես կպատրաստվի նշել այդ օրը, մանավանդ որ մենք գիտենք միջին արևելքի գդրվածքով Լիբանանահայ քաղաքը իր որոշակի թերը ունի, մենք բոլորս գիտենք այդ մասին, և հերավոր դարպասմն է Հայաստանին, հատկապես որ վերջին տարիներուն թրքական ինչ-որ ներկայություն, նույնիսկ ադրբեջանական հյուպատոսարան, տարբեր միջոցառումներ, այսին մարդիկ սիստեմատիկ կերպով կթափանցեն դեպի Լիբանանը և գոգտվին այնտեղ սյունի իրենց հայրենակիցները սեմ կամ բարեկամներու ներկայություն են, սակայն մենք նաև նկատեցինք, որ քաղաքական առումով Թուրքիա քիչմը ետ քաշվեցավ, անհասկնալի է, գուցե այնտեղ գարմիրքի ձեր կան, խաղացողները շատ են, այսպես ասենք, առհասարակ քաղաքը ինչպես կպատրաստվի ապրիլ 24-ին։ Ընդհանրապես մենք ապրիլ 24-ի մեր քաղաքի ճերնակները մի քանի են, մեկը քայլարշավն է, որ կկատարվի Բուրջամուտեն միջև Անտելիաս, հսկումները գլան 24-ի երեկոյան, 25-ին պատարակը գլա կատողի գեներում կազմակերպած, այսպիսի մի քանի ճերնակներ կան, ամենան կարևորը հսկումի գիշերը, որ երեք կուսակցությունները վերջ կմիանան այդ օրը, ապրիլ 24-ին օրը, այո, այսի իրականություն է, կմիանան մեր երեք կուսակցությունները, երեք խոսողներ, կատողորսին Հովանի ինդակ, և պատմականորեն կներկայացնեն, և կփոխանցեն իրենց պատկամը, ինչ-որ շատ լավ բան է,
Անցնելով Թուրքիային, այսինքն Թուրքիան ալ իր քաղաքում ունի մի դիշեք, երբ որ Տրիպոլի մեջ կբդիկ, Տրոշակներ կդեսնեք Թուրքական, կամ Ակարի մեջ ուշարճաներ կդնգվին եւ այլն, իրենք ալ իրենց շրջանագը կգազմեն, Տրամփ տապելով եւ այլն եւ պատրաստելով։ Հիմա ամենեն կարեւորը այստեղ, մենք մեր հիշադակը պետք է քաղաքագիր չէ, որ ինչպես այդ Լիբանան 50 տարի են շատ ավելի, Լիբանանի հիմնված օրերը մենք կշեշտենք, հիշենք, պետք է քաղաքագիր չէ, որ շարունակենք, որովհետև մենք հայերը քաղաքագիր ժողովուրդ ենք, ուրիշ ձև չունենք մեր ըսկացումները հայտնելու։ Գիտեք, այդպես, այնպես որ սկսուշը լալ, որ կայլը չի կրկրենք, միամանավանդ եւ որ կայլը քիչ մի կորշ դեշակն է։ Շնորհակալություն մի դիայտնեմ դոկտոր Յապուջյան այս կարևոր շեշտադրումներուն համար եւ անգեղձության համար։ Վերագնդիրներուն հիշեցնեմ, որ Սպյուրքի մեր այս պատուհանեն խոսեցանք Լիբանանի վերջին զարգացումներու մասին, մեր մեզի սիրելի համայնքին մասին նաեւ։ Հյուրս հերավար Գաբով Բեյրութեն դոկտոր Կոստան Յապուջյանն էր, հետևեցեք առաջինի մեր թողարկումներուն։